certeza é sobre. Thank you.
Ամեն ենք ասում այս երկին երկրպագությանը, որովհետև մենք ուրիշ հովիվ չունենք, դու ես Տեր, մեր բարի հովիվը, Հիսուս Քրիստոս Աստծո որդի, հավաքիր քո ծվրված գառներին Տեր, Տեր, եթե կամ մեկը կորսված, դու սրտացավ ես, դու սրտացավ ես մեր ազգին, Տեր, մենք գիտենք դա, Տեր, աղոթում ենք, խոստումի համաձայն, որ դու ասեցիր, կգնաս և կուղարկես քո հոգին, Տեր, թող այսօր քո հոգին, քո Սուրբ հոգին, մեր ազգի մեջ մի անկոտրում հոգի տա, Տեր, Տեր, այսօր մեր ազգի մեջ, Տեր, թող հույսը կենթանի դառնա, Տեր իմ Աստված, Տեր օգնիր մեր ազգին այսօր, մեր ազգը այս փորձությունից թող հաղթող դուրս գա, դու հավատարիմ ես, մենք գիտենք Տեր, և մենք հավատում ենք Տեր, որ դու կանգնած ես Տեր, քո ժողովրդի թիկունքում, դու կանգնած ես քո ժողովրդի առջևում Տեր իմ, դու լույսով և կրակով առաջնորդում ես քո ժողովուրդը, փառք ես այդ ամենի համար, և շնորհակալ ենք Տեր, այսօրվա համար էլ Տեր, որ դու այստեղ ես, որ դու Հայաստանում ես, Արցախում ես Տեր, դու չես լքել Տեր, միգուցե մի վարկյանով ինչ որ նպատակի համար թողնում ես, բայց դա թողնել չէ, մենք գիտենք Տեր, դա թողնել չէ Տեր, դու մեզ ուզում ես ավելի զորացնես նեղությունների մեջ, ավելի բարձրացնես, ավելի հզորացնես, ավելի նորոգես, և մենք գիտենք Տեր, քո ծրագրերը, քո պլաները, քո խորհուրդները մեր համար, մեր ազգի համար միմիայն բարի խորհուրդներ են, և նախօրոք շնորհակալություն ենք ասում այդ ամենի համար, Հայր, Հիսուս Քրիստոսի անունով, հալելույա, ովքև որ համաձայն են, թող ասեն ամեն, ամեն, փառք Իսուսին, եկեք ծափահարենք մեր Աստծուն, տեղավորվենք, նստենք, սիրելիներս, փառք Իսուսին, փառաբանության խումբ, դու էլ կարող եք նստել, տեղավորվեք.
Ողջունում ենք նաև նրանց, ովքեր մեզ Facebook-ով ուղիղ եթերով նայում են, հատկապես մեր Բելգիայի, Գերմանիայի եկեղեցիները, Տերը օրհնի ձեզ, զորացնի, ամրապնդի եւ հաստատի, եւ նրանք, ովքեր որ նայում են մեզ։ Փառք Հիսուսին, Տեր իրոք անկոտրում հոգի տա մեզ։ Չհանձնվենք, չկոտրվենք, չնայենք իրավիճակներին, այլ նայենք մեր Տիրոջը, մեր հավատքի առաջնորդին եւ կատարողին։ Անցած անգամ ես խոսում էի հիմնական իմ թեման աստծով հաղթելու ենք։ Սա էր անցած անգամ, եւ մենք սիրելնես իրականում առանց աստծո չենք կարող։ Սա մեզ պիտի բացվի, մեր ժողովրդին պիտի սա բացվի։ Սա Պողոս առաքյալին բացվեց, Հոբին բացվեց, Աբրահամին բացվեց, որ ամեն բան նրանից է, նրանով եւ նրա համար։ Սիրելնես, դա մեր վերջակետն է։ Ուզենք չուզենք մենք էլ պիտի հասնենք սրան, պիտի մեզ հայտնություն գա, որ մենք առանց նրա ոչինչ ենք, առանց նրա ոչինչ չենք կարողանել։ Նույն այս պատերազմում է, սիրելնես, եթե մենք մտածում ենք, օ, մենք առանց Աստծո հաղթենք, չենք հաղթի։ Սիրելնես, այսպես տեսանելի մեր թշնամին մենք գիտենք, ավելի ուժեղ է, թե ֆիզիկապես, թե ամեն ինչով, բայց Աստծով, Աստծո մոտ, ոնց որ Գեդեոնի մոտ հետ էր, 32,000-անոց բանակ հավաքվեց, բայց Աստված ասեց, ես եմ ձեր հետ, եւ 300-ն էլ բավական է, ու դուք չեք էլ պատերազմելու, ուղղակի դուք միայն կտեսնեք, թե ես ինչ եմ անելու։ Սա էլ, այսպես Աստված գործեց։ Այսօրվա իմ թեման սա է, հավատք, որը դարձնում է հերոսներ։ Շատ արդիական թեմաներ են, շատերն են խոսում սրա մասին, հերոսների մասին ենք մենք խոսելու այսօր։ Իհարկե, մենք մտածում ենք հերոսները միայն պատերազմի դաշտում են, հերոսներ կան նաև թիկունքում, տարբեր բնագավառներում կան, կխոսենք մարմնավորից կսկսենք, հետո կգնանք հոգևոր դաշտ, սիրելիներ։ Դու պատրաստ ես լսելու Տիրոջ խոսքը։ Ամեն, հալելույա։ Ասեմ միանգամից, սիրելիներ, որ հերոսները չեն ծնվում, հերոսները դառնում են, ամեն, եւ հերոսները մարտի դաշտում են կամ ինչ որ տեղ, այդ տեղեր են իրանք դառնում հերոսներ, կամ էլ հիմնականում մարտի դաշտում, գիտեք, կան նաեւ այսպիսի բան, անմահանում են, անմահ հերոսներ, հետմահու հերոսներ, իհարկե չեն մահանում, մենք գիտենք ինչ է մահը, ամեն, եւ մենք գիտենք ավարայերի պատերազմը, գիտակցված մահը անմահություն է, սա հերոսություն է, եւ մենք տեսնում ենք այսօր պատերազմի դաշտում մեր երիտասարդները իրականում սենց նայում ես իրենց, սիրելնես, ես մի բան հայտնություն առա այսօր, չես էլ կարող նայել հերոսներին, սիրելիներս, մենք չենք կարող նայել, մենք մեր գլուխները կախում ենք, գիտեք ինչու, ասեմ ձեզ ինչու, որտեվ ինչ որ բան պարտք ես իրան։ Երբ որ մեկին պարտք ես ինչ որ բան, ոնց ես նայում իր աչքերին, գլուխդ կախում ես, համարձակ չես նայում իրան։ Ոնց որ ինչ որ բան պարտ լինես իրան, պարտական լինես, սիրելիներ, ամեն, եւ մենք այսօր կխոսենք մի քանի բաների մասին, ինչ որ բանով փորձենք հատուցենք, սիրելիներ, ամեն, հալելույա։ Իսկ ինչու են մարդիկ անվանում հերոսներ, ասեմ ձեզ, որովհետեւ հասկանալով իրանց կյանքը դնում են ինչ որ մեկի համար, ինչ որ նպատակի համար, ինչ որ գաղափարի համար։ Ատերը, երբ որ եկավ աշխարհ, այս բանը ինքն էլ ասեց, նա է մեր գլխավոր հերոս, հետո մենք կանցնենք գլխավոր հերոսին, ամեն, եւ նա ասեց Հովանես 15:13-ը, սրանից ավելի մեծ սեր չկա, որ մեկը իր կյանքը դնի իր բարեկամի համար։ Այսօր, սիրելիներ, մեր երիտասարդները 18-20 տարեկան հասկանալով Հայաստանում իրանց կյանքը դնում են, ում համար են դնում, հարց է առաջանում, մեզ համար, իրանց բարեկամների համար, հալելույա։ Եվ այսօր մենք խոստում ենք տալու իրանց, անմահ հերոսներին, ինչ որ բան անելու իրանց տեղը, ես սրա մասին հետո կկիսվեմ, կանցնեմ դրա մասին, հալելույա։ Սիրելիներս, մենք տեսնում ենք շատ ֆիլմեր, ֆիլմերի հիմնական նպատակը
Որն է հերոսի ձևավորում։ Այն հիմիկվա ֆիլմերը ես չեմ նայում, չգիտեմ ինչ ֆիլմեր կան, բայց առաջներում մենք նայում ենք հնդկական ֆիլմեր, ենք նայում հայրենական պատերազմի ֆիլմեր եւ միշտ հերոսներին են ձևավորում, այդպես չէ։ Եվ մենք միշտ նայում ենք ու ուզում ենք նմանվենք այդ հերոսներին, հնդկական կինոները հիշում եք, ու միշտ էլ այդ հերոսները վերջում հաղթող են դուրս գալիս, այդպես չէ։ Ու շատ դեպքերում հանկարծ մեր հերոսին ինչ-որ նեղության մեջ էր, ֆիլմը գիտեք, ռեժիսորը այնպես է սարքում, մենք սկսում ենք լացել, ընկճվել, սկսում ենք սովորացնել հերոսին այսպես արա, այնպես արա, մեր հայերը ես մի բան հասկացա, շատ են սիրում սովորացնել. 5000 կիլոմետրից մենք սովորացնում ենք պատերազմի դաշտում Ղարաբաղում ոնց կռվել, շատ ենք, ես տեսա մեր կանայք, շատ բաներ, տեսա մեր կանայք նույնիսկ, շատ ցավալի էր, հայհոյանքներ են գրում, չգիտես ինչու համար։ Սիրելնես, մենք կանչված ենք, մենք քրիստոնյաներ ենք, ամեն մենք պիտի վստահենք Աստծուն, ամեն բնագավառներում։ Մենք տեսել ենք շատ ֆիլմեր, օրինակ ֆաշիստական Գերմանիայի ժամանակ, Հունան Ավետիսյանը, որ հերոս, Նելսոն Ստեփանյանը հերոսներ էին։ Այսօր սիրելնես, մենք տեսնում ենք, նայում ես պատերազմի ժամանակ մեր 18-20 տարեկան Հունան Ավետիսյաններին, Ներսոն Ստեփանյաններին, որոնց կյանքը դնում ես, զարմանում ես, լացում ես, ինչպիսի հերոսներ կան, փառք Աստծուն, մեր ազգի համար։ Իսկ Սպյուրգի դերը գիտեք ինչ կա, ես մտածում եմ, ինչ կարող ենք մենք անել այնտեղ։ Սպյուրգը ես այսօր նմանեցնում եմ, եթե ֆիլմ Մխիթար Սպարապետ ֆիլմը տեսել եք, չէ՞, Դավիթ Բեկեր, թե Մխիթար Սպարապետը։ Իրանք նեղված էին ինչ-որ բաներով, իշխանություններից չգիտեմ ինչ, Դավիթ Բեկը կռվի մեջ էր, բայց իրանք չկան, նեղացած էր, ամեն մեկը մի կողմ, բայց հանկարծ հայրենին էր կանչում, ամեն մեկը իր ձին նստավ և հասավ կռվի դաշտ։ Հիմա սիրելիներ, սիրելի Սպյուրգ, սիրելի Հոլանդիայի եկեղեցի, Բելգիայի, Գերմանիայի եկեղեցի, կամ ով էլ որ կաս, լսում ես մեզ, հեծնենք մեր ձիերը, թիկունքից հասնենք մեր ազգին, ինչով կարող ենք սիրելնես, կարծում եմ հասկանում եք ինչ եմ ասում, ամեն մեկը ինչով կարող ենք, պարտական ենք, պարտավոր ենք հասնել այնտեղ, հալելույա, փառք Հիսուսին, ամեն, ամեն, իհարկե, ես հետո կանցնեմ Աստվածաշնչից, Աստվածաշնչում լի հերոսների մասին է խոսում, հիմա մի քանի բաներ նաև կասեմ, նախ, մենք տեսնում ենք գերեզմանոցներում, երբ որ գնում ես գերեզմանոց, մարդկանց չեն էլ կյանքում իրան չեն գովացել կամ ինչ-որ բան չեն ասել, բայց հանկարծ գերեզմանոցում այդ մահացածին ինչ են անում, հերոսացնում են, լավ բաների մասին են պատմում, գովաբանում են, կան նաև գիտեք ինչ, այն մեր սովետի ժամանակ էր, այս հիմա չգիտեմ, Հոլանդիայում կա այդպիսի բաներ, կար աշխատանքային հերոսներ, ովքեր 40-50 տարի, 60 տարի մի տեղ աշխատում էին քրտնաջան հավատարիմ և իրենց հերոսներ էին տալիս, հերոսներ։ Հիմա չգիտեմ, այստեղ Եվրոպայում կա այդպիսի բաներ, կան, չգիտեմ, միգուցե Նոբելյան մրցանակի հերոսներ են տալիս կամ ինչ-որ բաներ, բայց մեր ժամանակներում այդպես, կային աշխատանքային հերոսներ, որով ովքեր թիկունքում էին։ Ես հիշում եմ, սովետական միության ժամանակ մի շատ էին սիրում հերոսներ տալ, օրինակ Բրեժնևի ժամանակ, հիշում եք, Բրեժնևը սիրում էր, կար ինքն նաև ինքնառաջակ հերոսներ, այսպես, Բրեժնևը ինքն իրան, կարծում եմ 4 անգամ ինքը իրան հերոս էր սարքում ու տալիս է 5 անգամ հերոս էր սարքել, բայց չգիտես ինչի համար, երկիրը սարքել է կոռուպցիոն, ամեն մեկին, ես ասում եմ, եթե դու սովետական միության քաղաքացի ես, դու գող ու հանցագործ ես, բոլորին սարքել էին, հանցագործներ, գողեր, դրա համար հերոսի կոչումներ են տալիս, չգիտես, անհավատություն քարոզելու, տարածելու համար, սիրելիներ, ամեն ինչ իր հետևանքն ունի, ասեմ ձեզ, տեսեք, այն ինչ որ հիմա մենք քաղում ենք, մեր երիտասարդները քաղում են, այդ գինը, ասեմ ձեզ, այդ սովետի չարաբաստիկ սերմերն է, Լենինի, Ստալինի, որ կարող էին իրանք, մեր այս լեռները, ինչ ունենք մենք, սիրես, մեզ քշել են լեռների մեջ, մի լեռ են տվել, ու այդ լեռն էլ չեն ուզում տան, որ ապրենք, ահա այսքան անարդար է աշխարը, եթե այն ժամանակ մեր հասանելիքը տային մեզ, այսօր սա չէր լինի,
Եվ սա ամեն ինչը սա քաղաքականություն է, բայց մեր քաղաքականությունը պիտի լինի երկինքը, ասեմ ձեզ։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Ամեն։ Նայ մի հերոսի մասին եմ ուզում խոսել, շատ կարևոր հերոս։ Դա բազմազավակ մայրերի մասին է խոսքը։ Մեր հովիվը լավավակ հովիվ Արթուր Սիմոնյան լավ գիրք է գրել մայրերի մասին, քույրերի մասին։ Ես կարդացել եմ, խորհուրդ կտամ բոլորդ կարդաք, շատ հրաշալի։ Մայրեր, քույրեր, ովքեր 10, 15, 20 երեխաներ են ունեցել եւ համարձակ առանց վախենալու։ Սենից ես հասկանում եմ, հեշտ չէ երեխաներ մեծացնելը։ Ես գիտեմ, դժվար է։ Ես անձամբ սխալ եմ եղել, 3 երեխա եմ ունեցել եւ փոշմանել եմ, ինչ լավ կլիներ 5-10 երեխա ունենայինք։ Ամեն։ Հալելույա։ Սենես, ասեմ ձեզ, մենք միշտ մտածում ենք, որ ունենանք, սիրում ենք հեշտասեր կյանք, որ ունենանք երեխաներ, ոնց կարող ենք պահել, մեծացնել եւ այլն եւ այլն։ Սիրելիներս, դու չես, որ պիտի հոգաս։ Ամեն երեխան Աստծո պարգևն է, ասեմ ձեզ։ Դրա համար ես օրինակ մարդ գիտեմ 16 երեխա ունի։ 16 երեխա ունի, հոլանդացի 16 երեխա ունի։ Եվ մեծահարուստ է։ Ամեն տարի 2 ֆուր օգնում է մեզ, ուղարկում ենք օգնություն Հայաստանին։ Եվ երեխաներն են ապրում, եւ իրենք էլ, ու միշտ մեզ օգնում է եւ այլն եւ այլն։ Օրինակ, վառ օրինակ։ Եվ գիտեք, նա երբ որ խոսում ես, հասարակ մարդ, նա վստահությունը տերն է։ Հալելույա։ Իսկ մենք մտածում ենք, ով ոնց կարող ենք ապրել եւ այլն եւ այլն։ Սիրելիներս, Տերը կհոգա։ Հիմա սիրելիներս, առավել քան երբևէ, ինչ պիտի անենք ես եւ դու։ Սիրելիս, եթե դու մեզ նայում ես, մեր ազգը ինչ որ բան պիտի անի։ Աստված մեզ ստեղծել է աճելու եւ շատանալու համար։ Մենք լսեք, շատ կարեւոր բան եմ ասում։ Մենք կորցրեցինք մի սերունդ 18-ից 20 տարեկան, որ պիտի երեխաներ ունենային եւ չեն ունենա։ Ես եւ դու, սիրելի հայաս, պիտի ուխտանենք իրանց տեղը, իրանք անմահացան մեր համար, մենք պիտի իրանց հետ ուխտանենք։ Այն երեխաներ, որ իրանք չունեցան, մենք ունենանք իրանց տեղը, մեր երիտասարդներ, ոչ թե մի հատ, երկու հատ, 5 հատ, 10 հատ երեխաներ ունեցեք։ Կարծում եմ հասկանալ եք, մի նայեք այս եվրոպացիներին, Եվրոպայում ինչ են տեսնում, ինչ երեխա շուն ու կատու են ունենում։ Շատ ցավալի է, սիրելիներս։ Հետո տեսեք, սիրելիներս, այն ազգերն են ուժեղ, ովքեր բազմանում են, շատանում են, սիրելիներս, այն ազգերը, որ չեն բազմանում, ապագա չունեն, ահա թե ինչու են մեր կողքերը բոլորը շատ երեխաներ ունենում ու դառնում են հզոր ազգեր։ Ես դառը ճշմարտություն եմ ասում։ Այսօր հենց մեր ազգը, հայ ազգը պիտի այն ժամանակներում, սովետի ժամանակն էլ ինչի զորացավ։ Մինիմում 5 հատ երեխա են ունենում։ Դրա համար մենք էլ պիտի չնայենք իրավիճակներին, սիրելի երիտասարդներ, որոշում կայացեք, որ շատ երեխաներ ունենանք։ Հալելույա։ Փառք Հիսուսին, ամեն։ Որն էր Հակոբի օրնությունը։ Հա՞։ Ինչ կասեք ինձ։ 13 երեխա, դա իր Հակոբի հարստությունը, Հակոբին օրնեցի, երեխան է իսկական օրնությունը, սիրելիներս։ Հալելույա, թող մեր մտածելակերպը փոխվի այսօրվանից։ Մենք ապրում ենք իհարկե Հոլանդիայում, Եվրոպայում, բայց ասեմ ձեզ, հետո ես խորում եմ 100 տարի հետո Հոլանդիա որպես պետություն, որպես հոլանդացի չի կարա։ Եթե այսպես շարժվի, լինի, հասկանում եք ինչ եմ ասում, դառնելու է Բաբիլոն։ 50 տարի հետո, եթե Տերը չգա, իհարկե այսօր երբ որ նայում եմ, համատում եմ, ես այս քանի օր խորում եմ, ինչ լավ կլիներ, եթե Հայաստանը լիներ, Հոլանդիայի տեղը, իր կողքերը լինեին, Բելգիան, Գերմանիան, Ֆրանսիան, Ադրբեջանի, Իրանի, Թուրքիայի եւ Վրաստանի տեղը, այսպես համերաս խաղաղ իրար հետ ապրեինք։ Ես սա կփապագեի,
papagesi sa unena, iharke sa çunenk, tsavali. Բայց մեր փապակը թողնի, թող սա ունենանք վեր, մեր վերջնակետը սա լինի, որ համերաշխություն եւ խաղաղություն։ Իհարկե այսօր դժվար բաներ են ասում, բայց ճիշտ բաներ են ասում Սենես, թող այսպես լինի, սիրելիս, հալելույա։ Փառք Հիսուսին։ Եվ մենք նաեւ ինչ ենք պարտական, ինչ պիտի անենք, ասեմ ձեզ, մի լավ օրինակ, ես միտեղ կարդացի, երբ որ ֆաշիստական Գերմանիան պարտվեց սիրելիս 1945 թվականին, İrenc kanslere nach data partets faşizme heto ir jogortin koch arets aset jogovurt amen ban khandvats er germanyan menk piti karutsenk mer yerkire yev ir jogorti et aspisi ughert ughets tsereknere ashkhatelu ek zer hamar Իսկ երեկոյան արտաժամյա աշխատելու եք երկրի համար։ Եվ լսեցին ժողովուրդը։ Պատկերացնում եք, Գերմանիան այդպես քանդված երկիր 3 տարի հետո անչանաչելի դարձավ։ Սենես ես եւ դու ինչ որ բան պիտի անենք, սիրելիս։ Հայկական հիմնադրամ կա կամ չգիտեմ ինչ որ բան։ Ես գիտեք, եթե դու չհասնես, հասկացեք, մենք մի ոսկոր ենք, մի մարմին ենք։ Սենես հերոսները ասեմ ձեզ, չեն խոսում։ Հերոսները լուրր են, իրանց գործն են անում։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Մենք անելիք ունենք, սիրելիս։ Ավելի շատ անելիք։ Մեր երկիրը արդեն քանդվում է, քանդված է արդեն։ Ինչ պիտի անենք մենք Նեհեմիայի նման։ Նեհեմիան թողեց իր հարմարավետությունը Եվ սկսեց ինչ անել կառուցել Երուսաղեմի տաճարները, տները, եկեղեցին, պատերը, այնպես որ ես եւ դու էլ հիմա ավելի շատ գործ ունենք, նաեւ արտաժամյա պիտի աշխատենք, ասեմ ձեզ։ Սա ուղղվում նաեւ Facebook-յան ընկերներիս։ Սա լուրջ ուղերձ է ինձ եւ քեզ համար։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Ամեն։ Գիտեք ինձ համար նաև մի հերոս, ես լսեցի իրան չեմ ճանաչում, անճանաչելի հերոսներ էլ կան նաև, որ դու չգիտես իրանց։ Ես լսեցի մի հայ երիտասարդ 30 տարեկան, լսել եմ, այնքան կուզեմ իրան տեսնեմ, ով ճանաչում եմ, միգուցե կուզեմ ծանոթանամ։ Ասում են այս օրերի ժամանակ, երբ որ Հայաստանում այսպես իրավիճակ եղավ, նա 30 տարեկան ինչքան կարծում եմ, ու այս հավաքել էր 100,000 եվրո, որ տուն գներ։ Երբ որ լսեց այս իրավիճակը, նա ասում է ամբողջությամբ այդ գումարը ինքը տվեց Հայաստանին։ Ես նա ինձ համար հերոս է, չգիտեմ քո համար ինչ է ինքը։ Ես հավատում եմ նա նորից կստեղծի, Տեր իրան կօրնի։ Ինքը կարող է, եթե 100,000 ստեղծել, ինքը ավելին Տերը իրան իմաստություն կտա, ավելին կստեղծի։ Հալելույա։ Այնպես որ հերոսները միայն ռազմիդաշտում են չեն այստեղ կարող են լինել հերոսներ հալելույա ամեն փառք Հիսուսին հալելույա եւ ասեմ քեզ սիրելիս հերոս լինելու համար պետքա գլխավոր ճշնամուն քո միջից անել որն է դա վախն է ամեն վախը կպահի օ եթե ես այս 100,000-ը տամ չգիտեմ ինչ վախը սիրելիս վախը պիտի վանես քեզանից ամեն հիշում եք Երբ որ այդ երիտասարդ հերոսը եկավ, դա անճանաչելի հերոսը Դավիթը, երբ որ եկավ պատերազմի դաշտ, բոլորը վախի մեջ էին։ Ամեն, հիշում եք։ Պատկերացնում եք, նայեք, երբ որ Դավիթը Գողիաթին սպանեց, նայեք, ինչ եք մտածում։ Իսրայելի ժողովրդի մեջ ու Դավիթի մեջ ի՞նչ տարբերություն կար։ Ոչ մի տարբերություն։ Բոլորն են նույն ուխտի մեջ էին Աստծո հետ։ Դավիթն էլ էր ուխտի մեջ, ամեն, Սավուղն էլ էր ուխտի մեջ եւ բոլորն էլ ուխտի մեջ էին։ Հալելույա։ Խնդիրը ո՞րն էր իրենց։ Վախը ամեն բան իրաց մեջ մոռացել էր, բայց տեսեք, պատկերացրեք, նայեք, հենց որ Դավիթը սպանեց Գողիաթին, Դավիթը հերոսացավ, ժողովրդի
մեջ ազգի կողմից հերոսացավ։ Պատկերացեք ինչ եղավ Սավուղի մեջ։ Նախանձ եկավ։ Սենես մեր կյանքում թող մենակ ճիշտ բարի նախանձ գա հերոսների նկատմամբ։ Ոչ թե չար։ Սավուղին կործանեց այդ չար նախանձը։ Պատկեր, տեսակ ինչ եղավ Սավուղի մեջ։ Սավուղ դու էլ կարող էր նույնը անել։ Կարող էր, չէ՞։ Կարող էր։ Այդ նույնը կարող էր Սավուղը անել։ Բայց դե հարույթես չարեց, հետո նախանձեց, չար նախանձեց իր մեջ, նախանձը սկսեց թագավորել։ Ու սկսեց ինչ անել, զորքով միշտ հետևել Դավիթին, միշտ ուզում էր սպանել Դավիթին, հերոսին միշտ ուզում էր սպանել, բայց տեսակ վերջը ինչ եղավ։ Փառք Հիսուսին։ Ինչ որ բան վերցում եք սիրելիներս, հալելույա։ Ասեմ ձեզ, բոլոր Քրիստոսի աշակերտները, իրենք վախը, ամոթը մի կողմ դրեցին, ամեն, մի կողմ դրեցին, խաչը վերցրեցին, անձերը ուրացան, ավետարան տարան աշխարհով մեկ, հալելույա։ Եթե չդնես մի կողմ, դու չես կարող, և գիտեք իրանց ամեն մեկ իր կյանքը զոհեց, և հերոսներ են իրանք, իրականում հերոսացան։ Ամեն իրական հերոսներին միշտ հիշում են։ Ամեն 2020, ես այսպեսի բան եմ, շատերը շատ բացասական են ասում, 2020 թվականը միշտ հիշվելու է։ Ինչպես 41 թիվն է միշտ հիշվում, 45 թիվը, 2020 թիվը միշտ հիշվելու է։ Նեղությունների տարի, բայց նաև հերոսների տարի, ասեմ ձեզ, հալելույա։ Այս տարվանից հետո մեր ազգը ավելի ուժեղ է լինելու, ամեն մեր ազգը ավելի միաբան է լինելու, մեր ազգը ավելի հաղթող է լինելու, շատ երեխաներ ենք լինելու, օրնելու ենք, Աստված մի կողմից, հավատ մի կողմից, ամեն բան միանալու են մի կողմից, և մենք ուժեղ ազգ ենք լինելու, հալելույա։ Ամեն փառք Հիսուսին, հալելույա, փառք Աստծուն։ Սենես իրականում այս պատերազմից ես նաև մի բան էլ հասկացա, որ անտեսանելի թշնամին ավելի վտանգավոր է, քան թե տեսանելի թշնամին։ Մերոնց հիմնական ոնց էին խոցվում, ատեիստներով, հասկանում եք, որը չի տեսնվում, հալելույա։ Ինչ որ բան հասկանում եք, հոգևորը վերցրեք։ Այսօր անտեսանելի թշնամին ավելի վտանգավոր է, ասեմ ձեզ, մենք պատերազմ ունենք ատեիստների դեմ, հալելույա, հոգևոր ատեիստների, Հիսուսի անունով, և մենք հաղթելու ենք, ամեն։ Եվ այդ պատկերացեք, Աստված իշխանություն է տվել այդ հոգևոր վերցրեք ատեիստերին, ոչ թե ներքևից վախենալ, այլ մենք իշխանություն ունենք վերևից, հալելույա, այդ ատեիստների դեմ։ Ամեն Քրիստոսի մարմինը Եփեսացիս առաջի գլուխ 18-23 խոսքերը ասում է, ամեն, ովքեր ենք մենք, հալելույա, Քրիստոսի մարմինը միշտ էլ վերևից է, հալելույա։ Փառք Հիսուսին, ամեն, և մի ուրիշ հերոսի մասին էլ կասեմ սիրելիներս, պատկերացրեք, քանի որ պատերազմ է, պատկերացրեք հայերից մեկը կամ մի խումբ գնար և մենք գերիներ ունենք այնտեղ, գնար և ազատեր մի տասը հայ գերի բերեր, ինչ եք մտածում իրեն, ինչ կանեին, կհերոսացնեին, չէ, ամեն, մի քանիսը ոնց որ կռայեցին, ես ինչ եմ ուզում խոսեմ հետոն։ Այսօր ինչքան գերիներ կան դրսում սատանայի ազդեցության տակ, հայեր, հոլանդացիներ, չգիտեմ ովքեր, հալելույա։ Մենք ուզում ենք հերոսներ դառնալ, ամեն, բայց ոչ մի բան չանելով։ Այսօր ասեմ ձեզ, դարձել է այնպիսի մի բան, մեկին գերությունից բերել իրական հերոսը նա է։ Սկսեք հերոսանալ, սիրելիներս, սկսենք հերոսանալ, հալելույա։ Երբ որ ես նայում եմ, խորում եմ, ինչքան թույլ ու տկարներ ենք, սիրելիս, նաև մենք հաղթողներ ենք, ամեն, փառք Հիսուսին, փառք ամենակարող Աստծուն։ Ես ուղղակի նայում եմ ժամանակին, ես դեռ լիքը տեղեր ունեմ Աստվածաշնչից, պիտի խոսեմ նաև, եթե խոսում եմ հավատքի մասին, ուրեմն պիտի բացեմ Եբրայեցիս 11-րդ գլուխը, այդպես չէ,
Ամեն Փառք Հիսուսին։ Եվ Եբրայեց 11-րդ գլխում այստեղ խոսում է 5 կտակարանյան հերոսների մասին, ովքեր իրականում հերոսներ էին։ Ես ուզում եմ Կարդալ Եբրայեցիս 11:32-ից։ Եվ էլ ինչ ասեմ, որ ժամանակս բավական չէ, որ պատմեմ Գեդեոնի, Բարակի, Սամսոնի, Հեպտայի, Դավիթի եւ Սամուելի եւ ուրիշ մարգարեների համար, որոնք հավատքով թագավորությունների հաղթեցին, արդարություն գործեցին, խոստմունքներ ստացան, արյուսների բերաներ գործեցին, կրակի զորություն անցրին, սրի բերանից պրծան, տկարությունից զորացան, պատերազմի մեջ զորավոր եղան, օտարների բանակներ փախցրին, կանայք իրանց մեռելներն ընդունեցին, հարությունից ուրիշներն էլ խիստ չարչարվեցան, ազատությունը չընդունելով, որ լավագույն հարության հասնեն։ Մյուսներն էլ նախատինքների եւ ծեծերի, կապանքների եւ բանտերի փորձ առան, քարկոծվեցան, սղոցվեցան, փորձանքի մեջ ընկան, սրով սպանված մեռան, ոչխարի մորթերով եւ այծի կաշիներով ման եկան, կարոտություն քաշելով նեղված, չարչարված, որ աշխարհը նրանց արժանի չէր, անապատներում մոլորվեցան եւ սարերում եւ այրերում եւ երկրի խորոչներում։ Սերներս Եբրայեցիս ողջ գլուխը սկզբից խոսում է հավատքի հերոսների մասին, մենք գիտենք այստեղ խոսում է Հաբելի մասին, Աբելը գիտեք նաև սկզբից, երբ որ կարդում ես, Աբելը անմահացավ հավատքով, ամեն, հավատքով անմահացավ Աբելը, ճիշտ զոհարեց, եւ գիտեք թշնամուն նախանձին երբեք դուր չի գալիս, երբ որ դու Աստծո առջև քո հավատքով հաճելի ես, որովհետև առանց հավատքի անհնար է Աստծո առաջ հաճելի լինել։ Այս բոլոր մարդիկ Աստծո առաջ հաճելի են, բայց ոչ աշխարհի առաջ։ Եվ այս բոլորը տեսեք, ինչ են, շատերը մտածում են հավատքի կյանքը այսպես գորգերով, շատ ուսմունքներ կա, եթե հավատաս սակ ունենաս, սկսում են խոստումներ, շռալ խոստումներ, բարի գալուստ խոստումները, տեսակ, շատերը լսում ես քարոզներ զարմանում ես, ասում են, եթե հավատաս խոստումներ անպայման կժառանգես։ Սիրնես, Եբրայեցիս 11:13, սկզբից խոսում է Աբրահամի մասին, Սառայի մասին, Հաբելի մասին, Ենովքի մասին, սրանք ամենքը մեռան հավատքի մեջ առանց խոստումները ստանալու։ Խոստումները ստացան, ոչ, որտեղ է իրական խոստումը հիմա ձեզ կասեմ, հալելույա, այլ հերված տեսնում էին նրանց եւ ուրախանում եւ բարևում էին եւ դավանում, թե օտարներ եւ պանդուխտներ են երկրումը, հալելույա։ Երբ որ փարավոնը Հակոբին հարցրեց, ինչքան է քո տարիներ այս երկրի վրա, ինքը ասաց, ոչ թե փարավոնի համար, երկրի վրա այս տարիներ, ինքը ասաց, իմ պանդխտության օրերը այսքան են, իմ դուրը շատ է գալիս Հակոբը, հալելույա, որ ինքը պանդուխտ էր, պանդուխտ էր իրան համարում, իմ դուրը շատ է գալիս Հակոբը, որովհետև ինքը պատերազմեց նաև Աստծո դեմ, իմ դուրը շատ է գալիս Հակոբը, որ իր անունը սենց կոպիտ եմ ասում, սխմեց Աստծո բերանի մեջ, կոպիտ է, չէ, եւ պիտի Աստված ասեր, ես եմ Աբրահամի, Իսահակի եւ Եսավի Աստված, Հակոբի դուրը չէր գալիս, չէ, դու պիտի ասես, ում Աստվածն ես նաև Հակոբի Աստվածը, հալելույա, Հակոբը շատ համառ էր, նա հերոս էր, Փառք Հիսուսին, ամեն, եւ այս մարդիկ հավատքի մեջ մեռան, առանց խոստումներ ստանալու։ Շատերս մտածում ենք երկրի վրա խոստումներ, օրնություններ, սենց սա պետք է, իհարկե, բայց մեր գլխավոր նպատակը սա է, բայց հիմա ավելի ազնիվին են ցանկանում, այսինքն երկնավորին, որին երկնավորին, իմ եւ քո քաղաքականությունը սիրնես, պիտի դա լինի երկնավոր, ուզենք չուզենք թողնելու ենք այս աշխարհը, ամեն, հալելույա, իմ եւ քո գլխավոր նպատակը սա է, հավատքի մարդիկ միտեղ պիտի նայեն,
Այս սրանց մարդկանց տեսեք ինչ ասում եւ նրա համար ովքեր որ սա են փնտրում Աստված ամոթ չի համարում նրանց Աստվածը կոչվելու եւ այս սրանց համար Աստված տեսեք ինչ է պատրաստել որովհետեւ մի քաղաք է պատրաստել նրանց համար Տեղ ունենք սիրներս հալելույա Այս երկրի վրա տեսնում եք նեղում են տեղ չեն տալիս մեզ բնակության բայց այնտեղ հաստատ տեղ ունենք սիրելներս ամեն իմ հորստան մեջ Շատ բնակարաններ կան, շատ, շրայլ, այնտեղ արդեն շրայլ է սիրելներս, ամեն փառք Հիսուսին։ Բայց այս երկրի վրա մենք տեսնում ենք այս հավատքի մարդիկ ինչ արեցին, ինչերի միջով կրակի զորություն անցրին, պատերազմների միջով անցան, ծեծերի, կապանքների, չարչարվեցին։ Ես այս Եբրայեցի 11-րդ գլխի մեջ նաև մտնում եմ մեկին։ Ես հավատում եմ, որ հեղինակը հենց Պողոս առաքյալն է։ Հալելույա։ Եվ մտցնում եմ այստեղ նրան, որովհետև նա էլ անցավ սրանց միջով, հավատաց եւ անցավ այս ամենի միջով։ Եվ նա էլ, երբ որ իր կյանքի համար վկայում է, տեսեք նա ինչերի միջով անցավ։ 2 Կորինթացիների 11-րդ գլուխ 23-րդ խոսքից Քրիստոսի պաշտոնյաներն հիմարությունով եմ ասում, թե ել ավելի ես, մանավանդ աշխատանքներով Ծեծերով է լավելի, բանտերի մեջ, մանավանդ մահերով շատ անգամ, հրյաներից 5 անգամ 40-ից 1-ը պակաս ծեծ ընդունեցի, Պողոս առաքյալը, 3 անգամ ձախկով ծեծվեցա, 1 անգամ քարկոծվեցա, 3 անգամ նավակոծ եղա, մի ցերեկ ու գիշեր անդունդումը մնացի, շատ անգամ ճանապարներումը, գետերից վտանգներ, ավազակներից էլի վտանգներ, ազգիցս էլի վտանգներ, հեթանոսներից վտանգներ, քաղաքի մեջ վտանգներ, անապատի մեջ վտանգներ, ծովի մեջ վտանգներ, սուտ եղբայրներից վտանգներ, ջանքի մեջ եւ աշխատանքի մեջ, շատ անգամ արտնությունների մեջ, սովի եւ ծառավի մեջ, շատ անգամ ծոմի մեջ, ցրտի եւ մերկության մեջ, բացի արտաքին նեղությունները ինձ վրա կիտվում են Ամեն օր ամեն եկեղեցիների հոգսը ով կտկարանա եւ ես չեմ տկարանալ ով կգայթակղվի եւ ես չեմ բորբոքվի եթե բարձենալ պետք լինի իմ տկարությունովը կբարձենամ հալելույա փառք Աստծուն սիրելնես տկարուն մեկ փորձում ենք տկարանալ փորձում ենք այսինքն ոչ թե փորձում ենք ուզում ենք այսպես հանձնվել օ հերիք է սիրելիս ասեմ ձեզ Այս կյանքը ընթացք է եւ պատերազմ է։ Ասում ենք, օ, էլ հերիք է դադարեմ պատերազմից։ Փորձում ես խաղաղություն, սիրելիս, եթե դու դադարես, քո ճշնամին ինքը չի դադարում պատերազմից, դու կպարտվես։ Այնպես որ չկա դադար։ Ամեն պայքար մինչև վերջ, ասեմ քեզ, սիրելիս, քանի մարմնի, քանի շունչ ունենք ամեն Աստծով հաղթելու ենք սիրելիս, երբեք ու երբեք չկոտրվենք, չտկարանանք, չհանձնվենք, ամեն հալելույա։ Եթե հանձնվել էլ մենակ մեկին, ամեն Հիսուս Քրիստոսին, ամեն հանձնվենք նրան, հալելույա։ Եվ այդ ժամանակ իրականում սիրելիս, մենք միշտ կունենանք հաղթություններ։ Շատ դեպքերում մենք պարտվում ենք, պարտություններ են գալիս մեր կյանքում, ձախողվում ենք, որովհետև մենք ինքներս ենք փորձում անում, Աստված էլ ասում է, թույլ է տալիս, գնա տես։ Բայց իհարկե նա թույլ չի տա քեզ, որ ընդհանրապես, ոնց որ հոբին, ամեն, հոբի կյանքը տեսեք, հալելույա, ինչ արեց հոբը, բայց վերջում մենք տեսանք, ինչ եղավ հոբի վերջը, Աստված հավատարիմ է սիրելներս, ամեն, հալելույա, Դավիթը, երբ որ անցնում էր այդ փորձությունների միջով, հանկարծ իրան ինչ-որ բան էին անում, գիտեք Դավիթը ինչ ասաց, թույլ տվեք, Աստված է սա անում, Ես համոզված եմ, Աստված ինչ-որ բան անելու է մեր ազգից, այս պատերազմից էլ, պատերազմից հետո էլ, Աստված լավ բաներ ունի անելու մեր համար, լավ բաները թաքնված են, ամեն միշտ թաքնված են, փառք Հիսուսին, ամեն, ես ուզում եմ նաև խոսել մի ուրիշ հերոսության մասին, որը իմ և քո հիմքերից է, դա բարեգործություն է, սիրելիներս, քրիստոնյան, միշտ ինքը պիտի լինի սա, իր քրիստոնյայի կերպարն ու պատկերը պիտի լինի, ես միշտ իմ համար Մայր Թերեզան իրական հերոսներից եմ, նայք,
Մայր Թերեզան երբ որ սկսեց իր ծառայությունը, ինքը ուխտ արեց, որոշում արեց, ինքը լինի հասարակ ապրի, հասարակ սնվի, ինչ եք մտածում, չուներ ինքը կարողություն, գիտեք, իրան զոհեր էին անում, միլիոններ էին զոհաբերում իր ծառայությանը, ինչ հնարավորություն չուներ ինքը լավ ապրելու կամ ինչ-որ բաներ անելու, նա ուխտի մարդ էր ու հավատարիմ էր, շատ կարևոր է հավատարմությունը, հալելույա, ամեն փառք Հիսուսին, ճենես, ասեմ ձեզ, ամեն բան կարա քննադատվի, լավ քարոզներն էլ կարող են քննադատվել, լավ ծառայությունը, նույնիսկ բժշկության ծառայությունները, հովիվներին, ամեն մեկին կարելի է քննադատել, ամեն, բայց սրտի բարեգործությունը չի կարող քննադատվել. Հասկանում եք ինչ եմ ասում? Այն տեսանելի է և շոշափելի է, այնպես որ մենք պիտի կատարենք Հակոբոս 1:26-27-ը, գիտեք այնտեղ ինչ է ասում, չէ? Եթե դու քեզ համարում ես դու լավ, այսպես փառք Աստծո ես ասում, ուրեմն դու պիտի անձդ անարատ պահես աշխարից և հասանելի լինես որբերին, որբե վարին են, այսինքն մեր էությունը ու սիրտը այդպես պիտի լինի, սիրելնես, Աստված տալիս է տվողին և ուրախ տվողին, հալելույա, չէ, քրիստոնյան, ասեմ ձեզ, եթե քրիստոնյան փակ եղավ, չտվող եղավ, Սուրբ Հոգին դղրդացնելու է իրան, իր ոտքերը դողացնելու է, իր սիրտը միշտ դողացնելու է, Աստված ուզում է իր զավակները առատաձեռն լինեն, սա Աստծո կամքն է, Աստծո կամքը սա չէ, ես իմ եւ այլն, Աստծո մեջ սա է գործում, մենքը, Աստծո մեջ ես հասկացողություն չկա, իմը չկա, դրա համար մեզ պիտի բացվի, ամեն բան նրանից, նրանով և նրա համար է, Աստված տվեց, ամեն, դա դրա համար հենց ես չասեցի, որ Դավիթին սա բացվել էր, այն ինչ որ ուներ Դավիթը իրանը չէր, ինքը ասեց սա իբը չի, ժողովուրդ, տեղում եք, այս բազուկները սա արել, ես չանեմ, ոնց կարող է լինել, այս բազուկներն էլ մի օր կգնան, հալելույա, փառք Հիսուսին, Հերմինեն ուրա, թող գա հանգիստ նվագի, դու տեղում ես ինչ որ բան վերցրիր սիրելներս, փառք Հիսուսին թե ոչ, ժենե շատ կարևոր է, որ ես և դու հավատարիմ լինենք, Աստված հավատարիմների հետ է, ամեն, ամեն, ժենե սիրականում կար նաև կան, երբ որ խորում ես, բացասական հերոսներ, այն կան, որ մեր, տեսեք, Ադրբեջանի համար հերոսը, սա էր, որ քնաստեղը սպանեցին մեր սպային, մեր համար նա հերոսի թշնամի է, իսկ մեր ազգի համար, իսկ Ադրբեջանի համար նա հերոս է, Բին Լադենը շատերի համար հերոս է, օրինակ է, տերորիստների եւ այլն եւ այլն, շատերի համար, իսկ մեր համար այն բացասական է, ձերնես նաև այսօր եկեղեցի պահելը դարձել է հերոսություն, անկեղծ եմ ասում, հերոսություն, որտեվ եկեղեցի պայելը թշնամու դեմ դու պիտի պատերազմես, կամ 300 կիլոմետր տարածքից հավաքվելը, դա հերոսություն է սիրելիս, այդպես չի, շապատվա մեջ նաև տնային խմբակներ, փառք Հիսուսին, Եզեկիել 22:30-ը, և ես նրանցից մարդ որոնեցի պարիս պշինող և խրամատների առաջին կանգնող իմ դիմացը, երկրի համար, որ նրան չապականեմ, բայց չգտա, հալելույա, այս խոսքերը սիրնես, ես և դու պիտի ինչ ենենք խրամատների մեջ լինենք, հեշտ է, գիտեք, դու գնաս սրան, նրան, նրան, դու եղի, ես պատերազմել չգիտեմ, ես սա չգիտեմ, պատճառներ, ես կռվել չգիտեմ, և թող ուրիշը լինի խրամատների մեջ, իսկ այստեղ Աստված ասում է, ես փնտրում եմ այսպիսի մարդիկ, ես կառուցողների եմ փնտրում, պարիսպը կառուցողների, խրամատների մեջ կանգնողների եմ փնտրում, Աստված փնտրտուքի մեջ է, իսկ ես և դու ինչ ենք անում, վանում ենք Աստծուն,
միշտ մատնացույց ենք անում ուրիշին, այ գագոյին, աստվածջան, տես գագոն ինչ լավ, ինքը ինձնից ուժեղ է, թիկունքով, տես, ու ցույց ենք տալիս, ինչ ես մտածում, կօգտվենք ես եւ դու, ոչ, հալելույա, ես եւ դու կանչված ենք սիրելիներս, խրամատների մեջ կանգնելու, իմ հարցս ինձ եւ քեզ, եթե ես չլինեմ, դու չլինես, ապա ով, ով, դու տվել ես այդ հարցը, եթե ես չկանգնեմ այնտեղ, բոլորս ասում ենք, նա, նա, ո՞նց կլինի, մենք ունենք թշնամի, ֆիզիկական թշնամի, եթե մեր երիտասարդները աշխարհազորը չլիներ, թշնամին գիտեք, նույնը հոգևոր թշնամին ֆիզիկական, ինքը չգիտի տարած, բավարարվել չգիտի, հասկանում եք, ինքը մռնչացող առյուծի նման ման է գալիս, թե ում կուլտա, ինքը չի բավարարվում, այսպես գալիս է, կոմբայնի նման նա շարժում է, եթե դեմը չառնես, չառված ես, ինքը գալիս է, հասկանում եք, ատի, շատերս մտածում ենք, տես մարդիկ, որ ասում էին այն ժամանակ, եթե այնտեղից, այնտեղ դեմը չառնենք, հաջորդ անգամ հասնելու է Երևան, մենք միշտ այդպիսի մտածել ենք, մենք միշտ այդպիսի մտածել ենք, մենք ունենք, հենց եկավ մեր մոտ, մենք նոր կգանք, մենք կկրվենք, սելնես թշնամուն միշտ հեռվից պետք է, ամեն, թույլ մի տուր թշնամին հասնի քո երեխաներին, հոգևոր եմ ասում, ամեն, հալելույա, դու պիտի դեմ առնես իր տարածքում, ոչ թե քո տարածքում, այլ պատերազմը թող միշտ լինի իր տարածքում, այդ վնասները թող ինքը կրի իր տարածքում, հալելույա, Փառք Հիսուսին, Սենես ես մեր գլխավոր հերոսի մասին շատ չխոսեցի էլ, իրականում նա իրական օրինակը Հիսուս Քրիստոսն է ինձ եւ քեզ համար։ Աստծո խոսքը խոսում է սրանք օրինակ բերեցինք, մենք ես չխոսեցի, այստեղ լիքը ցուցակ ունեմ, ժամանակ չունեցա, գրել եմ ահագին մարդկանց, Գեդեոն, Սամսոն, Դավիթ, Դանիել, Հովսեփ, Հեսու, Էսթեր, Սողոմոնին եմ նույնիսկ գրել, ժամանակ չունեցա, սրանք բոլորը օրինակներ էին ինձ եւ քեզ համար, բայց Աստծո խոսքը ինձ եւ քեզ համար մի գլխավոր հերոս ունի, դա Հիսուս Քրիստոսն է, միշտ նրանք պիտի նայենք, նա է իմ եւ քո հավատքի առաջնորդողն ու կատարողը, ամեն, հալելույա, մարդկանց նայելով միշտ կգայթակղվես սիրելիներս, մարդկանց նայելով կտկարանաս, նայիր իրական հերոսին, Հիսուս Քրիստոսին, հալելույա, բայց ոնց նայք, ինչ արեց նա, տեսեք մենք ասեցի Եբրայեցի 11-րդ գլուխը ամբողջությամբ խոսում է այդ հերոսների մասին, օրինակ է բերում օրինակների մասին, բայց կարդում ենք, առաջ անցնենք, 12-րդ խոսքում ասում է, ուստի մենք էլ, որ վկաների այսքան բազմություն ունենք մեզ շրջապատված, այդ վկաները դրանք էին սիրելնես, ես մտցրեցի նաև Պողոս առաքյալին, նաև լիքը վկաներ, բոլոր առաքյալները, 11 առաքյալները կամ առաքյալներից հետո մյուս աշակերտներն ու առաքյալները, գիտեք Աստծո խոսքը ասում է, իրենց պարանոցը դրեցին, շատերի մասին ասում, պարանոցը դրեցին, այսինքն կյանքը դրեցին ավետարանի համար, սիրելիներս, ինչ որ բան խոսում է ինձ եւ քեզ համար, իրական քրիստոնեությունը, սիրելիներս, գիտեք որն է, քրիստոնեությունը նա չէ, որ դու ապրում ես քո համար, քրիստոնեությունը սա է, ապրել ուրիշի համար, Քրիստոսն էլ չապրեց իր համար, եկավ ուրիշի համար ապրեց, իր կյանքը տվեց ուրիշի համար, մեր մտածելակերպը պիտի փոխվի, ամեն, հալելույա, ուստի մենք էլ, որ վկաների այսքան բազմություն ունենք, մեզ շրջապատված դեն գցենք ամեն ծանրություն և մեզ դյուրավ պաշարող մեղքը և համբերության վազենք մեր առաջին դրված, ինչը ասպարեզի ընթացքը, ամեն մեկս ունենք ասպարեզի ընթաց, սիրելիներս, պիտի անցնենք, ոնց անցնենք այս ասպարեզի ընթացքը, ոնց կարող ենք անցնել ես և դու այս ասպարեզի ընթացքը, մտիկ տանք հավատքի զորագլխին և կատարողին, Հիսուսին, ինքն էլ տեսեք, իր առջև ընթաց կար, ուրախության փոխանակ, խաչը հանձնարավ, ամոթը արամարեց, Աստուածորի աջ կողմը նստեց,
Ինչ է պետք ընթացք անցնելու համար, ամոթ արամարել, խաչը անցնել, վերցնել եւ գնալ, ոնց որ ինքը խաչը վերցրեց եւ գնաց սիրելնես, հալելույա։ Եվ ես եւ դու կարող ենք սիրելնես, ամեն։ Ես եւ դու կարող ենք հերոսներ լինել, հալելույա։ Ոչ թե մարդկանց աչքերին, կարևորը սիրելնես նրա աչքերին, ամեն։ Ամեն։ Հետագայում սիրելնես, վերջում Աստված պարգևատրելու է հերոսներին, ովքեր նրանք ապրես բարի եւ հավատարի ծառա եւ նա շնորհելու է։ Հայտնության գրքում ասում է երկնքում գրքեր բացվեցին։ Ասես ես համոզված եմ այդ գրքեր այս 2000 տարվա հերոսների մասին, ոնց որ Եբրայեցիս 11-ն է, ամեն, ոնց որ Գործ կառաքելոցում գրված 28-րդ գլխում ու այնպես է գրվել, որ շարունակեք հերոսներ մեր գործը, որովհետև միշտ Աստված այսպես է, տեսեք, Հիսուս եկավ, թողեց ինչ-որ բան, արեց եւ թողեց ինչ-որ բան։ Երբ որ Հեսուի գիրքն է սպարտում, Մովսեսը արտակինից Աստվածը ինչ որ ասեց, Մովսեսը պիտի աներ, բայց ինչ որ բան թողեց։ Մենք մտածում ենք Հեսուն ամեն ինչ արեց, կարդացեք Հեսու 23-24, տեսեք, որ Հեսուն էլ ամեն բան չարեց։ Ինչ որ բան թողեց մյուսներին անելու։ Դուք տեղում եք եւ Աստված ասում է, ես դիտմամբ կարելի ասել, թողեցի, որ միշտ ճշնամիներ ունենակ, ինչու համար, որ զենք միշտ կարողանակ զենք գրել, այլ ոչ թե հանգիստ քնել անտարբեր, սիրելնես մեր հոգևոր զենքերը միշտ պիտի պատրաստ լինեն, որպես քրիստոնյա, որպես հոգևոր, հալելույա։ Փառք Հիսուսին, եւ երբ որ եկա վերջին օրը, սիրելնես վարձահատույց է լինելու, ավելին է տալու Աստված, քան թե մենք ենք մտածում։ Ես հիշում եմ մի պատմություն, շատ տպավորիչ պատմություն է։ 1800 թվականներին Ամերիկայից մի միսիոներ գնում է Աֆրիկա, վայրենիների մեջ, կիսավայրենիների մեջ, ոչ կյանքը ավետարան է քարոզում։ Եվ հետ է վերադառնում տուն, արդեն ծերացած, եւ բանից պարզվում է, որ այդ նավի մեջ լինում է Ամերիկայի պրեզիդենտն էլ։ Երբ որ իջնում են, գիտեք, պրեզիդենտն է նավի մեջ, ոնց պիտի դիմավորեն։ Ասում է այդ պատմությունը, գորգեր փրված, այդ սիմֆոնիկ խումբը, զինվորները շարված, պրեզիդենտն է գալիս։ Եվ այդպես էլ դիմավորում են պրեզիդենտին։ Իսկ այդ միսիոները ոչ կյանքը ծառայել է ու ոչ ոք չի տեսել, չի գնահատել։ Ասում է այդ պատմությունը, ինքը աննկատ անցնում է նավի միջով, ոչ մի չի դիմավորում իրան, մի հոգի էլ չկա դիմավորով։ Եվ անցնում, շարժվում է, մարդ է, հետո գիտեք, սկսում է իր մեջ նեղվել։ Տեր Աստված, ես քեզ ոչ կյանքը ծառայեցի, մի հոգի չի դիմավորում, իստես պրեզիդենտին կամ չգիտեմ ինչ, եւ հանկարծ Սուրբ Հոգին իր ներսից իրեն ասում է, Զավակս, պրեզիդենտ եկավ իր տունը, բայց դու դեռ չես եկել քո տունը, հալելույա, դու դեռ չես եկել քո տունը։ Ես համոզված եմ, երբ որ մենք գնանք մեր տուն, երբ որ Ստեփանոսն էր գնում տուն, գրված է Հիսուսը արդեն ոտքի կանգնեց, հալելույա, Հիսուսը չէր կարող նստել, որովհետև Ստեփանոսն էր գնում տուն։ Այնպես գնանք տուն, որ ոչ թե Հիսուսը մեջքով կանգնի մեզ, կամ նստած, արհամարած, ամոթած, այլ կանգնի, եւ գիտեք ինչ ասի, հրեշտակներ շարվեք, ոնց որ պրեզիդենտն էր գալիս, փառաբանող խումբ շարվեք, ոտքի բոլորը, հերոսն է գալիս, այնպես որ սիրելնես, ոչ ոք չի մոռացվել, ոչինչ չի մոռացվել, հալելույա։ Այնպես որ սիրելնես,
երկրի վրա ես եւ դու կարող ենք լինել երկնային հերոսներ։ Աթենչու խոսնասում Սուրբ Եղբայրներ երկնային կոչումի մասնակիցներ, նայենք մեր դավանությանը առաքյալին Քրիստոս Հիսուսին։ Պողոս առաքյալը այսպես էր ապրում, նայում էր առաքյալին Քրիստոս Հիսուսին։ Մենք էլ նայենք սիրելիներս եւ մենք հաղթող կլինենք։ Սիրելի ազ, սիրելի ժողովուրդ, ես եւ դու կանչված ենք նայելու մեր հավատքի առաջնորդողին Հիսուս Քրիստոսին։ Ամեն։ Եկեք ոտքի կանգնենք։ Փառք Հիսուսին։ Հալելույա։ Սիրելի գլխավոր հերոս Հիսուս Քրիստոս, մենք աղոթում ենք, որ երկրի վրա այն խոսքերը, որ դու ասեցիր, քաջ եղեք ես հաղթեցի աշխարհին, դուր մեզ այդ քաջությունը այսօր Տեր, այսօր ավելին մեր ազգը այդ կարիքը ունի քո խոսքերի Տեր, քո կյանքի խոսքերի Տեր, որ քո խոսքերը հոգի եւ կյանք են, Տեր, սովորեցրու մեր ազգին, որ ոչ միայն հացով ենք ապրում, այլ Տեր, քո բերանից ելած խոսքով, Տեր իմաստված, սովորեցրու մեր ազգին էլ Տեր իմ, ճիշտ պատերազմելու Տեր, այսօր Տեր, մեր ազգը ֆիզիկական պատերազմի մեջ է, Տեր, խնդրում ու աղաչում ենք, Տեր, 10 հաղթություն մեր ազգին, ամեն բնակավարներում, հոգևոր, առաջինը հոգևոր Տեր իմ, մենք գիտենք, այս ինչի հետևանք է Տեր, հոգևոր քիչ պատերազմների հետևանք է, հոգևոր մթնոլորտի հետևանք է Տեր, Տեր ամեն բան հետևանք է, մենք գիտենք Տեր, Տեր, օգնիր մեզ, որ 20-30 տարի հետո լավ հետևանքներ լինի, ոչ թե անեծքներ, ոչ թե պատերազմներ, կիսատ-պրատ բաներ թողենք մեր երեխաներին, մեր թոռներին, այլ լավ հետևանք թողնենք Տեր, Տեր իմ Աստված, ողորմիր մեզ, մենք քո ողորմությունը շնորհն ենք կանչում այսօր, այս վայրից, եւ հավատում ենք Տեր, դու գործելու ես ու շարժվելու ես Տեր, զորացրում ես Տեր, համար առաջին բանը Տեր, ավետարանի զորությունը թող գա մեր ազգի մեջ Տեր, ավետարանի զորությունը Տեր, որտեւ ավետարանը քո զորություն է Տեր, փրկելու համար, այդ զորությունը թող գա, Հռոմ Միացիս 1:16-17-ը թող իրականանա Տեր, մեր ազգի մեջ Տեր իմ Աստված, հալելույա, եւ Տեր թող մեզ բացվի Տեր իմ, Հռոմ Միացիս 11:33-ը, ով Աստծո մեծության, գիտության Տեր, ամեն բաները, որ քեզանից, քեզանով քեզ համար են Տեր, այդ խոսքերն էլ բացի մեզ, մեր ազգի համար, թող մեր եսը, մենքը ջախջախվի Հիսուսի անունով, հալելույա, եւ գա քո միաբանությունը Տեր, մեր մեջ Տեր իմ Աստված, որ մեր եսով մենքով Բաբիլոն չկառուցենք Տեր, այլ քո եսով եւ մենքով մենք կառուցենք Տեր քո արքայությունը երկրի վրա, հալելույա, ճիշտ միաբանություն թող գա մեր ազգի մեջ, Հայր, հոգևոր միաբանություն, հոգևոր օրնություններ թող գա Տեր, Հիսուս Քրիստոսի անունով աղոթեցի, հալելույա, ովքեր որ համաձայն են թող ասեն ամեն, ամեն, Հայր մեր, որ երկնքում ես, քո անունդ սուրբ լինի, քո արքայությունդ գա, քո կամքդ լինի, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա, մեր ամենօրվա հացը տուր մեզ այսօր, եւ մեզ ների մեր պարտքերը, ինչպես մենք կներենք մեր պարտականներին, ու մեզ փորձության մի տանիր, ապա չարից մեզ ազատիր, քանի որ քոնն է թագավորությունը, զորությունը եւ փառքը հավիտյանս հավիտենից, ամեն։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը, Սուրբ Հոգու հաղորդությունը
թող լինի բոլորիդ հետ, ամեն, ամեն։